Ողջույն, առաջին դրատվականը շարունակում է աշխատանքը։ Տաղավարություն ընկալել եմ քաղաքական վերլուծաբան Հարմեն Բաղդասարյանին։ Բարյուր։ Պարոն Բաղդասարյան, վարչապետ Փաշինյանն այսօր on-line ասուլիս ունեցավ, պատասխանեց մի շարք լրատվամիջոցների հարցերին, առեց դիտարկումներ եւ այլն, մասնավորապես նաեւ անդրադարձավ նախորդի գիշերվա իր Facebook-յան գրառմանը, դրանով մեկնարկեց ասուլիսը։ Մինչ մեր զրույցի բուն բովանդակությանը անցնելը, այժմ առաջարկում եմ լսել վարչապետի ասուլիսից մի հատված, որից հետո շարունակենք։ Պարոն Վարչապետ, խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերը պահանջում են ձեր հրաժարականը եւ ներկայացնում դրանից հետո իրենց անելիքները։ Դուք ձեր օրակարգում հրաժարականի հարց ունեք, եթե այո, ում եք պատկերացնում, որը կարող է ձեզ փոխարինել ՀՀ վարչապետի պաշտոնում, քանի որ արդեն ԱԱԾ-ն բացահայտել է խումբ, որը ըստ պաշտոնական տվյալների պատրաստվում էր մահափորձ իրականացնել ձեր նկատմամբ։ Սա նշանակում է, որ ձեր հրաժարականի պահանջը ագրեսիայի գերադրական աստիճանով է համեմված։ Ես արդեն ասացի, ինչ է մտնում իմ օրակարգում։ Իմ օրակարգում մտնում է հանրապետությունում կայունություն եւ անվտանգություն ապահովելը։ Ուրիշ հարց իմ օրակարգում այսօր չկա։ Զրույցը շարունակելու եմ Հարմեն Բաղդասարյանի հետ։ Պարոն Բաղդասարյան, հասկացանք Փաշինյանի դիտարկումներից, որ օրակարգում չկա հրաժարականի հարց, ինչի պահանջով հանդես են գալիս մի շարք ուժեր եւ սուբյեկտներ։ Հետևություն ենք անում, հրապարակում, այսինքն չկա անելիք, եթե չկա, ապա որն է այս իրավիճակի ձիելքերը, կամ ավելի կոնկրետ քաղաքական որ մարմինները եւ ինստիտուտները պետք է կոնսոլիդացվեն ճանապարհային քարտեզ ունենալու համար։ Տեսեք, վարչապետը ասում է, որ իր օրակարգում հրաժարականի հարց չկա, բայց հրաժարականի հարց կա հանրային օրակարգում եւ քաղաքական դաշտում։ Քաղաքական դաշտում, հանրային դաշտում այդ օրակարգը կա։ Ավելին ասեմ, օրակարգը նույնիսկ այն մասին չէ, վարչապետը պիտի հրաժարական տա, թե ոչ, պիտի հեռանա, թե ոչ։ Այն մասին է, թե երբ պիտի հեռանա իրականում։ Եվ ինչպես, ասեմ, ինչու, նախ ինչու կա այդ հարցը, որովհետև անկախ նրանից, թե ով է մեղավոր այս պատերազմի ծարագույն արդյունքների համար, երբանից է դա սկսվել, փաստն այն է, որ պատերազմը կործանարար արդյունքներ է ունեցել, դա տեղի ունեցել իր վարչապետության օրոք եւ այդ պարզ ասենք կապիտուլյացիոն փաստաթղթի տակ իր ստորագրությունն է։ Հետևաբար նրա հեռանալու օրակար հարցը օրակարգում է։ Քննարկումը պիտի լինի հետևյալ դաշտում։ Նա հեռանում է հիմա, անհապաղ, օր առաջ, ժամ առաջ, ինչպես պնդում են օրինակ շատերը, թե նա պիտի հեռանա, ասենք պայմանական, ասեմ 2-3 ամիս հետո, որպեսզի այդ ընթացքում հասցնենք ձևավորել ինչ որ կառույցներ, որպեսզի պետական համակարգի, քաղաքական համակարգի վերջնական փլուզում տեղի չունենա։ Որ կառույցների մասին է այդ ինչ որ կառույցները, եւ արդյոք եթե հիմա չէ, ապա որոշակի ժամկետից հետո դա ենթադրում է արտահերտ ընտրությունների։ Բնականաբար դա լավագույն տարբերակն է, ասեմ ինչու, որովհետեւ մենք վարչապետը պիտի հեռանա այս արդյունքներով, բայց եթե նա հեռանում է օր առաջ, ժամ առաջ, այդ դեպքում իշխանության են գալիս նրանք, պարզապես ով բարձր է գոռում, հա, նա գալիս է իշխանության, ով ավելի հայրենասիրական չարերը ասում, սա քաոսն է, սա փլուզումն է քաղաքական համակարգի եւ պետական համակարգի։ Եթե մենք դա թույլ չենք տալիս, մենք ստեղծում ենք օրենսդրական ինչ որ ճանապարհներ են գտնում, ասենք հայտարարվում է, ենթադրենք պայմանական եմ ասում, որ 2 ամիս հետո տեղի են ունենում արտահերտ ընտրություններ, մենք հասկանում ենք, որ հերթական ընտրությունների մասին խոսք լինել չի կարող։ Չի կարող երկիրը այս վիճակում մնալ 3 տարի։ Ստեղծում են, չգիտեմ, օրինակ, ասենք նախագահի ինստիտուտը օգտագործելով ժամանակավոր ինչ որ կառույց ստեղծելով, որ համատեղ գործող կառավարության հետ կփորձեն ինչ որ մեղմել իրավիճակը, փլուզում թույլ չտալ եւ անցկացնել արտահերտ ընտրություններ։ Սա առաջին խնդիրն է, եւ երկրորդ խնդիրը փորձել այդ ընթացքում ունենալով, պահպանելով պետական կառույցներ Արցախում փրկել այն, ինչը դեռևս հնարավոր է գուցե փրկել, որտեղ մեր արժում այդ երկու խնդիրներն են։ Մենք հասկանում ենք, որ ներքաղաքական իրավիճակը պայթյունավտանգ է։
Նախագահի ինստիտուտի մասին հիշատակեցիք, այսինքն օշտել որոշակի հավելյալ լիազորություններով նախագահի ինստիտուտին, որպեսզի ստեղծված իրավիճակում իրավիճակի կառավարելիությունը, կառավարելիությանը մասնակցի նաև նախագահը։ Որպես տարբերակ, որովհետև նախագահի ինստիտուտը մեր մոտ ինչպիսին է, չէ՞, ըստ էության, մենք նորմալ իրավիճակներում մենք անընդհատ ասում ենք, չէ՞, դե Անգլիայի թագու, անգլիական թագուհի եւ այլն, բայց ֆորս մաժորային իրավիճակներում նա բավականին լուրջ լծակներ ունի այդ ինստիտուտը եւ պետք է օգտվել դրանից այ այսպիսի ցնցումներ թույլ չտալու համար։ Դա տարբերակներից մեկն եմ ասում։ Լավ, դուք նշում եք որոշակի մարմինների կայացում, որոշակի մարմինների ձևավորում աշխատանք եւ այլն, որից հետո որոշակի ժամկետից հետո տեղի ունենան այդ արտահերթ դրությունները։ Շատ լավ։ 30 տարի, լավ, 2.5 տարի Հայաստանում որևէ ինստիտուտ չկայացվեց։ Որևէ ինստիտուտում բարեփոխումը չհասցվեց իր վերջնական նպատակին։ Մենք ինչպես ենք կարողանալու մի քանի ամսվա մեջ սեղմ ժամկետում կայացնել ինստիտուտներ, ձևավորել մարմիններ, որոնք կվայելեն հանրային անվերապահ աջակցությունը, որոնք կասկածի տակ չեն դրվի, իմ ձեր սրան նրան չի արվի, այնտեղ չեն փնտրի տարբեր քաղաքական խմբերի նեղ անձնական շահեր ու այսպես շարունակ, ու սրան զուգահեռ ունենք նաև խնդիրներ նույնօրենց դրական դաշտում, կուսակցությունների մասին օրենք, ընտրական օրենսգիր կամ այսպես շարունակ, որոնք այդպես էլ չբարեփոխվեցին։ Այսինքն, եթե մենք գնալու ենք էլի նույն ճանապարհով կատարելու ենք նույն օրենսդրությամբ ընտրություններ եւ այլն, էլի վաղ թե ուշ գալու ենք հանգելու ենք սրան, գուցե առանց պատերազմ։ Ոչ, որովհետեւ այդ ժամանակավոր ինչ որ ինստիտուտը, որ ես լավ չեմ պատկերացնում ինքանը, իր արժե այդպիսի խնդիրներ չեն դրվելու, այդ ձեր ասած լայն խնդիրները չեն դրվելու։ Նրանց վրա խնդիրներ են դրվելու ընդհանրապես երկու ամսով պահպանել պետական կառավարությունը։ Այսինքն իրավիճակային խնդիրներ։ Այո, իրավիճակային խնդիրներ կպետական համակարգի փլուզում թույլ չտալ, ներքաղաքական լարվածություն պայթյունավտանգ թույլ չտալ եւ կազմակերպել նորմալ ընտրություններ։ Զուգահեռաբար այդ ընթացքում էլ եմ ասում Արցախում փորձել փրկել այն, ինչը դեռ հնարավոր է փրկել։ Ինչպես ենք փրկում Արցախում։ Դուք ուզում եք, որ ես կոնկրետ օրինակներ բերեմ։ Կարող եմ որի կոնկրետ օրինակներ բերել։ Ասենք թե որտեղ պիտի տեղակայվեն ռուս խաղաղապահները։ Բոլոր այն տեղերում, որտեղ կա առաջնագիծ, այնտեղ հստակ է։ Բայց ամբողջ հարավային հատվածում հստակ առաջնագիծ չկա։ Այսինքն այնտեղ հիմա պիտի որոշվի, թե որտեղ են կանգնում այդ խաղաղապահ սորքերը։ Օրինակ բերեցի ընդամենը։ Այ այնտեղ հիմա այդ հարցերը քննարկվում են, որովհետև հսկայական տարածքներ կա, որտեղ ոչ իրենց զորքը կա, ոչ մեր զորքը կա։ Եվ այդ օրինակ, այդպիսի հարց է։ Այսինքն նրանց ստեղակայմամբ արդեն գծվելու է, այսպես ասենք, այդ հարաբերական սահմանը։ Այ հիմա դա այ օրերի օրերի խնդիր է դա։ Օրինակ բերեցի ընդամենը, կան չէ 100,000 փախստական կա, բազմաթիվ ուրիշ հարցեր կան։ Եվ այդ ամեն ինչը հնարավոր է շատից քչից կարգավորել միայն ուժեղ պետական կառույցներ ունենալով։ Այն ինչ որ հիմա տեսնում ենք, որ չկա եղածն էլ վտանգված է։ Իսկ սրա համար եմ ասում, որովհետեւ մենք հասկանում ենք, որ օրինակ, տեսեք, օրինակ փաստարկ են, չէ՞, ելում ասում են պարտված ղեկավարը չի կարող բանակցություններ իրականացնել։ Երկարաժամկետ կտրվածքով ճիշտ են ասում։ Կարճաժամկետ կտրվածքով, բայց մենք հասկանում ենք, որ անձը փոխելով իրավիճակը չի փոխվելու, այսինքն ով ուզում է բանակցի, բանակցությունները ըստ անձի չեն լինելու, այլ լինելու է ստեղծված իրավիճակի, իսկ այդ իրավիճակը չի փոխվել։ Հրադադարի հաստատումից հետո, եթե անգամ փոխվել է, ի վնաս մեզ է փոխվել, որովհետև այնտեղից հայկական զորքեր դուրս են բերվում, ադրբեջանական զորքեր դուրս չեն բերվում։ Հիմա ես ինչ եմ սա ասում, այսինքն հարցը այդպես դնել կարճաժամկետ կտրվածքով սխալ է։ Երկարաժամկետ կտրվածքով ճիշտ է։ Դրա համար այս կարճաժամկետ կտրվածքով մենք պիտի փորձենք ինչ-որ բան պահպանել, մեր աչքի առաջ ունենալով, իհարկե, որ մենք ունենալու ենք նոր իշխանություններ շատ մոտ ապագայում։ Որովհետև մենք հասկանում ենք նաև, որ իշխանությունների նկատմամբ վստահությունը էապես նվազել է։ Տեսեք, այսօրվա հարցազրույցը վարչապետի, նա ինչ էր ասում, ասում էր, այո, մենք պարտվել ենք, բայց այդտեղ դավաճանություն չկա։ Վստահ եմ, որ այդպես էլ կա, բայց պարտությունը արդեն իսկ, չէ, հիմք է, որպեսզի այդ քաղաքական պրոցեսները տեղի ունենան, եւ խնդիրն է, որ դրանք տեղի ունենան ոչ ցավալի եւ չփլուզվի համակարգը, սա է։ Իսկ լավ, դավաճանություն չկա, իսկ որն է եղել նման իրավիճակի, այսպես ասենք, հա, պատճառները,
առաջնային հարցերը, որոնք այդպես էլ չեն լուծվել, թե այս 2.5 տարվա ընթացքում, թե դրա նախորդած ժամանակաշրջանում, որոնք են եղել, որ մենք ի վերջո որպես պետություն, պետականություն, որպես ժողովուրդ, ազգ պատրաստ չենք եղել սրան։ Հիմա շատերը նաև հարցադրում են անում, մենք բնորոշում ենք, որ գոյապայքար էր այս պատերազմը, ցեղասպանություն էր, ու մյուս կողմից կան նաև այլ հարցադրումներ, պետություն և պետականություն ունեցող ժողովուրդը չի կարող գոյապայքարի մեջ լինել, չի կարող ցեղասպանության միջով անցնել այն պարզ պատճառով, որ հենց պետությունը ստեղծում, կառուցում է այնպիսի հարաբերություններ, վարում այնպիսի քաղաքականություններ, ստեղծում անվտանգային այնպիսի մեխանիզմներ, որոնք բացառում են այդ ծայրահեղ հետևանքները։ Ինչու ի վերջո մենք նորից հասանք սրան։ Մենք սրան հասանք 25-30 տարվա հետևողական սխալ քաղաքականության արդյունքում, որի մեղավորը մենք բոլորս ենք, բոլորս այդ թվում, օրինակ ես էլ, ասել եմ ես ինքս տարիներ շարունակ այդ մասին, երևի լավ չեմ ասել, բավականաչափ բարձրաձայն չեմ ասել, բայց հիմա խոսքը այդ մասին չի, տեսեք, դուք ինչ ռուսական իրականության մեջ չէ, այդպիսի հարց կար, երբ որ մի բան էր պատահում, ինչ անել և ով է մեղավոր, այդ երկու հարցերն էին առաջանում։ Հիմա մենք այդ երկու հարցադրումները դնելու ժամանակ չունենք։ Հիմա դուք ասում եք, ով է մեղավոր։ Ոչ, առաջնահերթ է ինչ անել, որովհետև ով է մեղավոր հարցը տարիներ շարունակ մեզ բոլորիս տանջելու և բազմաթիվ ուսումնասիրություններ են լինելու, այդ ամեն ինչը պարզվելու է։ Հիմա դրա ժամանակը չի, հիմա ինչ անելու ժամանակն, որովհետև ներքաղաքական ցնցումներ, քաղաքացիական պատերազմ, դա ընդհանրապես կկործանի մեզ։ Այդ դեպքում մենք նույնիսկ այն ինչ հնարավոր է պահել չենք կարողանա պահել, սա է խնդիրը, դրա համար էլ ով է մեղավոր հարցը, մենք բոլորս մեր մեջ այդ պատասխանը ունենք։ Բայց դա արդեն երկարաժամկետ է հեռանկարի հարց։ Դա հետագայի հարց է, որտեղ այսօր դրա ժամանակը չի, որտեղ այսօր միմյանց մեղադրելով մենք շատ բան կկործնենք։ Դուք խոսեցիք տարբեր ինստիտուտների կարևորության և այլն, կարևորության մասին, Հայաստանը խորհրդանական կառավարման երկիր է, կա ազգային ժողով, ինչ պետք է անի և որտեղ է այն։ Ազգային ժողովը այս կազմով ոչինչ չի կարող անել։ Ինչու՞։ Որովհետև սա շատ ամորֆ ազգային ժողով է, որտեղ հատնվածների 90%-ը հայտնվել է մեկ մարդու վստահության շնորհիվ։ Այդ դրա համար իրենք ոչինչ չեն կարողանում անել, որքան էլ Հայաստանը խորհրդարանական երկիր է։ Ես ուղղակի հույս ունեմ, որ այս 44-ամյա ծանր պատերազմի արդյունքում գոնե մեր հանրային գիտակցությունը մի քիչ բարձրացած կլինի, և հաջորդ ընտրությունների ժամանակ մենք շատ ավելի սթափ կնայինք այդ ամեն ինչին, և կընտրենք ոչ թե այն ուժին, որ ավելի շատ բան էր խոստանում կամ ավելի ճարտար լեզվով էր խոստանում, այլ ավելի կոնկրետ էր խոստանում և ավելի իրատեսական ծրագրեր էր ներկայացնում, գոնե մենք սթափված կլինենք։ Եվ ես վստահ եմ, որ հաջորդ խորհրդարանական ընտրություններում նախ որևէ ընտրակաշատ չի լինի, կեղծիք չի լինի, որտեղ մարդիկ հասկացան դրա արդյունքները ինչ են լինում, երկրորդ մարդիկ մտածելով կքվեարկեն և ոչ թե էմոցիաներով, որովհետև էմոցիայով քննարկելը նույնպես հանգեցնում է այսպիսի իրավիճակ։ Իսկ հիմա ներկա պահի զարգացումները, ես նկատում եմ իշխանության նույն կառավարության կաբինետի ղեկավարի, ինչպես նաև հրապարակում հավաքվող ուժերի և սուբյեկտների վարկը, բառապաշարը, խոսքը հուշում է դրա մասին, որ մենք ձերբազատվում ենք նյարդերի վրա խաղից և գնում ենք բացառապես ռացիոնալ ճանապարհով, թե ոչ։ Մենք այլ ճանապարհ չունենք, մենք ստիպված ենք գնալ ռացիոնալ ճանապարհով, և վարչապետի այսօրվա այդ ասուլիսի միակ երևի դրական կետին պատկերացմամբ այն էր, որ ինքը քաղաքական դաշտի նստեության համենայն դեպս բանավոր մակարդակի վրա հրադադարի կոչ արեց, ասեց, մենք պաշտոնապես ասում ենք, որ բռնությունները մեր օրակարգում չկան, և թող ընդդիմությունն էլ նույնպես հայտարարի, որ այդպես օրակարգում բռնության հարց չկա և իրենք մերժում են բռնությունը։ Սա գոնե ինչ-որ քայլ էր քաղաքացիական պատերազմի այդ անդունդի եզրից մի քայլ հետ քաշվելու, որովհետև մենք հիմա այդ անդունդի եզրին ենք։ Ինչն է ի վերջո մեզ դուրս բերելու այս իրավիճակից։ Նկատի ունեմ, եթե մենք իրավիճակային հարցերը հնարավորության սահմաններում կարողանանք լուծել և արդեն գնանք երկարաժամկետ խնդիրներ։ Ասեմ, սթափ դատողությունը։ Ո՞րն է լինելու այդ սթափ դատողությունը։ Արդյոք ռեալները մեզ հնարավորություն տալու են սթափ դատողության։ Արդյոք մենք լինելու ենք այնպիսի իրավիճակում, որ կարողանանք հենց ղեկավարության կամ քաղաքական իշխանությանը հավակնող անձանց մակարդակով լսել, որ այս պատերազմը
ապացուցեց, որ սա առաջինը, օրինակ, ռուսական զենքի պատերազմ չէր։ Այս պատերազմը ապացուցեց, որ անկախության ամբողջ տարիների ընթացքում Հայաստանը պարզապես հետևել է զարգացումներին։ Հայաստանում չեն կայացել որևէ ինստիտուտներ, անկախ նրանից, ովքեր են ձևավորել, ովքեր են գլխավորել, ինչ են արել, ռեալները, իրողությունները մեզ թույլ տալու են բաց խոսել և լինել ազնիվ։ Ասեն, ռազմական գործողությունների մասին ես չեմ խոսի, ես ինձ այդպիսի իրավունք չեմ կարող վերապահել, որովհետև ինքս ռազմաճակատում չեմ եղել։ Եվ կարծում եմ, որ ռազմական գործողությունների մասին խոսելու իրավունք ունեն միայն նրանք, ովքեր եղել են առաջնակցում և ռազմական փորձագետները։ Եվ բոլորն էլ խորհուրդ եմ տալիս այդ հարցերի մեջ չխորանալ։ Ես այդ մասին չեմ ասում։ Ես տեսեք, օրինակ եմ բերում։ Ես ինքս օրինակ եմ էլի շատերը։ 2 տարի առաջ, 3 տարի առաջ, 5 տարի առաջ տարբեր հարցազրույցներում հենց այստեղ եթե ես ինքս օրինակ ասել եմ, ես անընդհատ խափում եք, ասում եք, մեր բանակը տարածաշրջանում ամենամարտունակն է։ Բայց չէ՞ որ մեր տարածաշրջանում կա ոչ թե 3 բանակ, այլ 6։ Չէ՞, իրականում։ Այսինքն թուրքական բանակը 38 կիլոմետրի վրա էր Երևանից, եւ մենք համարում ենք, որ դա մեր տարածաշրջանում չի, հա՞։ Պարսկական բանակը Երևանից ուղիղ գծով 55 կիլոմետրի վրա է, եւ մենք ասում ենք, որ դա տարածաշրջանում չի։ Ռուսական բանակը այստեղ է։ Բայց մենք համարում ենք, որ ոչ, մեր տարածաշրջանում 3 բանակ է եւ մեր ամենամարտունակն է։ Պարզվեց, որ ոչ, մեր տարածաշրջանում կա 6 բանակ եւ իր մարտունակությամբ հայկական բանակը 4-րդն է։ Այդպես պարզվեց, չէ՞։ Եվ այնպես չէ, որ դա հիմա պարզվեց։ Չէ՞ որ մենք անընդհատ ասում ենք, չէ՞ որ մենք անընդհատ ասում ենք Հայաստանը օբյեկտիվորեն տարածաշրջանի ամենաթույլ պետությունն է տնտեսությամբ, մարդկային ներուժով, հա, մարդականակով, բնական ռեսուրսներով, կոմունիկացիաներով, բոլոր առումներով Հայաստանը մեր տարածաշրջանի ամենաթույլ պետությունն է։ Եվ հիմա էլ է շարունակում այդպեսին մնալ։ Այս իրողությունները ընկալվում էին, ոչ չէին ընկալվում։ Որպեսզի մեր հեռուստադիտողների մոտ Թյուրենբերգում չառաջանա, ես հասկանում եմ երկե ձեր խոսքի իմաստը, բայց փոքրինչ այն բացենք տարածաշրջանի ամենամարտունակ բանակ կամ հակառակը ոչ ամենամարտունակ բանակ, մենք բացառապես նկատի չունենք մեր սպայակազմի, զինվորների եւ կամավորների ոգի պատրաստակամությունը եւ հայրենիքի պաշտպանության կամելու նրանց։ Որպեսզի այդ հարցը ընդհանրապես մեջտեղից դուրս գա, ես ասեմ, աշխարի որևէ երկիր, որևէ երկրի բանակ այս ռեսուրսներով այս արդյունքի կեսն էլ ցույց չէր տա։ Այսինքն մեր բանակը իր ռեսուրսների զինվածության համար ֆանտաստիկ արդյունք է ցույց տվել։ Այդ մասին չի խոսքը։ Ես ուրիշ բան եմ ասում։ Խոսքը փորձը ցույց տվեց, որ մեր բանակը հաջողությամբ մեր անվտանգությունը կապահովի, եթե Հայաստանի վրա հարձակվի Ադրբեջանը, օրինակ, եթե Հայաստանի վրա հարձակվի Վրաստանը, օրինակ, բայց չի կարող ապահովել այդ անվտանգությունը, եթե մեզ վրա հարձակվի, օրինակ, Թուրքիան կամ Իրանը։ Հետևաբար մեր անվտանգությունը կախված էր ոչ միայն բանակի մարտունակությունից, այլև այն հարցից, թե ով կհարձակվի մեր վրա, այսինքն ճշգրիտ արտաքին քաղաքականությունից։ Պարզ է, չէ՞ սա։ Բայց մենք 30 տարի մենք այդպես չէինք ասում, ասում ենք մեր անվտանգության միակ երաշխիքը բանակն է։ Այդպես էինք ասում։ Բայց հենց դա չպետք է լիներ արտաքին քաղաքական գերատեսչության խնդիրը կամ խնդիրը թիկունքում, որպեսզի բանակը ամենավերջում նոր գործի դրվեր։ Ինչու մեզ դա չի հաջողվել։ Ես դրա համար ասում եմ, որ այդ սա 30 տարվա սխալների հետևանք է։ Այդ պատերազմը չէ, որ պատերազմը կոնկրետ սկսվել է սեպտեմբերի 27-ին, բայց դրան Ադրբեջանը նախապատրաստվել է մեր աչքի առաջ 20 տարուց ավել։ Ինչ որ պայից սկսած Թուրքիան է մասնակցել, ինչ որ պայից Ռուսաստանը անընդհատ ասում էր, համարյա բաց տեքստով ասում էր, մեզ վրա հույս չդնեք, մենք կմիջամտենք միայն այն դեպքում, եթե վտանգվի Հայաստանի Հանրապետության տարածքը։ Բայց այստեղ մեզ ներսում ասում էին, որ կա Արցախի խնդիր անվտանգության հարց, հետևաբար պետք է ապրել ռուսական կանոններով։ Այսինքն մեզ խափում էին, մենք էլ խափվում էինք, որովհետև հաճելի էր այդպես լսելը, չէ՞։ Տարիներ շարունակ Հայաստանի տնտեսությունը ո՞նց էր աշխատում։ Այս մոդելն էր, չէ՞, դե արտաքին սահմանները ռուսական զորքն է պահում, փողները Ռուսաստանից կգա, արտաքին աշխատողները կգնան, փող կաշխատեն, սա էր, չէ՞, մոդելը։ Պարզվեց սխալ մոդել էր։ Իսկ ինչ պետք է անել ռուսական ուղղությամբ։ Նկատի ունեմ, գոնե այս պատերազմը կբյուրեղացնի հայ-ռուսական հարաբերությունները, եթե այդպիսի կան։ Այո, այդպիսի կան, եւ փորձը ցույց տվեց, որ եթե ինչ-որ մի տեղից էլ գոնե ինչ-որ վերջի պահին օգնության ակնկալիք ունենք, դա Ռուսաստանն է, որովհետև բրիտանական նավերը չեն բարձրանում հայկական լեռները։
Das kann ich nicht mehr machen, aber ich habe nicht mehr machen. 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 Ich Hartagitsa, Hochelen Hunchum, Ur Arachkasses Nelet, Maisi Tassi, Nero zu Mais, Noembe Tasset Pasta Tuchte. Da, Nashanakume, Rasmakan Gorzo zu Nilivers gesum, und wurm es Hamaravelizaner bei Mandirum, Karanka, Maisi in Noembe in Ninet. Rote in Arten, Rosorke Dursendel. Iskente, Haikakan Sorka Pagasel, Ruska Rapane Shat Kitchen, Wochischenkaruanel. Եվ վտանգ կար, որ ռազմական գործողությունները կշարունակվեն և կշարունակվեն ի վնաս մեզ։ Եթե դա տեղի ունենար անմիջապես, այսինքն օր առաջ Նիկոլ Փաշինյանի հրաժարական և ենթադրաբար դրանից երկու ժամ անց այդ փաստաթղթի չեղարկում։ Սա կարող էր ավելի ծանր հետևանքներ ունենալ, ես ենթադրում եմ, որ Ռուսաստանից դրա համար այդպես սաստեցին այդ 17 ուժերին, ասացին, որ նրանք մանիպուլյացիաներ են անում։ Բայց եւ այնտեղ, եւ այստեղ ես վստահ եմ, եւ իշխող քաղաքական ուժը իրենք էլ գիտակցում են, որ արդեն չեն կարող երկիր ղեկավարել մինչև հերթական ընդունություններ, այո։ Ընդհանուր կխնդրեմ անդրադառնանք, թե ինչ ունենք միջազգային գետնին, մենք ունենք Հարևան Վրաստան, ում հետ պատերազմի ժամանակ խնդիրներ առաջացան, օդ փակել եւ այլն, Իրան, բնականաբար Վրաստանին անհանգստացնելու է ռուսական հավելյալ ներկայությունը արդեն իր հարևանությամբ էլի, Իրանն իջ անհանգստանալու հարցերը ունի, այսպես շարունակ, հա, Թուրքիան է արդեն Կովկասում, հարավային Կովկասում ներգրավված, շատերը պնդում են Ադրբեջանը արդեն փաստացի կծված է Թուրքիային, մի խոսքով Ռուսաստան նրա հյուսային սահմաններով այսպես շարունակ, ընդհանուր, եթե այսպես վերցնենք միջազգային գետնի վրա այս պահի դրությամբ, ինչ ունենք եւ որտեղ է այնտեղ Հայաստանը։ Հայաստանը այդ ահռելի մարտահրավերների առջև կանգնած է ավելի թուլացած։ Մենք ունենք առաջին խնդիր, որտեղ գուցե դեռ մենք այդքան ցուլացած չենք, այս պատերազմը ակնհայտ դարձրեց, որ Արցախի կարգավիճակը շատ կարևոր է եւ Արցախը չի կարող մնալ Ադրբեջանի գազում։ Այսինքն, եթե մենք հարցին նայում ենք անջատում հանուն փրկության տեսանկյունից, ապա դա արտաքին աշխարհի համար այսօր ավելի համոզիչ է, քան երկու ամիս առաջ ենթադրենք։ Այդտեղ մենք աշխատելու բան ունենք։ Եվ պիտի մեր ջանքերը կենտրոնացնենք այդ ուղղությամբ, այդտեղ արդեն համադրելով էր բոլորիս ներուժը, սփյուռքի ներուժը, մեր դաշնակիցների, որոնք գոնե այդ հարցում մեր կողքին կկանգնեն, գոնե այդ հարցում։ Այսինքն, ինչի մասին է խոսքը, երբ որ մենք ասում ենք, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի գազում, այդտեղ աշխարհը մեզ հասկանում է, այդտեղ մենք աշխարհի հետ նույն լեզվով ենք խոսում։ Իսկ երբ որ մենք ասում էինք, որ այդ 7 տարածքները մենք չենք վզիջի, այդ ժամանակ աշխարհի հետ մենք նույն լեզվով չէինք խոսում, որտեղ աշխարհում կոնսենսուս կար, որ այդ տարածքները մենք պիտի վերադարձնենք։ Ինչպես նշեց նաև այսօր Փաշինյան։ Հա, այլ ինչպես մինչև այդ էլի շատ էլ էին նշել 5 տարի առաջ, 10 տարի առաջ, այդտեղ մենք աշխարհի հետ տարբեր լեզվով էինք խոսում, այսօր մենք Արցախի կարգավիճակի հարցում աշխարհի հետ նույն լեզվով ենք խոսում, սա պիտի օգտագործել։ Դուք ասում եք Վրաստանի շահ, Իրանի շահ, իհարկե այդ շահերը կան, եւ իհարկե մենք պիտի աշխատենք, որ մեր շահերը համադրենք, այսինքն ոչ թե իրենցից նեղանանք, ասենք վերջել մենք վրացիների հետ չենք շփվել, չէ, այդպես չի։ Մենք պիտի այդ դասերը հաշվի առնենք եւ այնպես անենք, որ այդ շահերը համադրվեն, մենք էլ հասկանանք իրենց շահերը, առավելես եւս որ տարածաշրջանային կոմունիկացիաների բացման դեպքում այդ շահերը ավելի են սերտանալու, համագործակցության լայն դաշտ է բացվելու, եւ պետք չի դրանից փախչել,
Այլ պետք է փորձել ինչ որ կերպ գոնե դա իշխան մեզ օգտագործել։ Հուսամ, որ մենք ի վերջո կկարողանանք գնալ այդ ճանապարհով, բնականաբար ցանկացած բարդ իրավիճակից էլ կան ելքեր եւ ի վերջո կկարողանանք մենք կենտրոնանալ ոչ թե պահի խնդիրների եւ այլն գոնե խնդիրների հասունացնող գործընթացների եւ դրանց լուծելու հեռանկարների վրա։ Շնորհակալ եմ զրույցի դիտարկում։ Ես էլ եմ շնորհակալ։ Տաղավարում քաղաքական վերլուծաբան Արմեն Բաղդասարյանն էր։ Շարունակեք հետևել առաջին լրատվականին։